Համալսարանի գիտական խորհուրդը 2025 թվականի մայիսի 12-ի որոշմամբ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Յոշիակի Դեյմոն Հագիվարայի համաշխարհային նշանակության ներդրումներն արժևորելով նրան շնորհում է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի պատվավոր դոկտորի կոչում։ Հագիվարան ծնվել է 1948 թվականին Ճապոնիայի Կիոտո քաղաքում։ 1975 թվականին նա միացել է Sony ընկերությանը և սկզբում զբաղվել պատկերների սենսորների վաղ մշակմամբ։ 1975-ից 2008 թվականներին Sony-ում աշխատելու ընթացքում նա ներգրավված է եղել պատկերների սենսորների և թվային տեսախցիկի չիպսեթ վաղ մշակումներով։ 1975-ից 2008 թվականներին Sony-ում աշխատելու ընթացքում նա ներգրավված է եղել պատկերների սենսորների և թվային տեսախցիկի չիպսեթի վաղ մշակումներով։ Նախքան 2008 թվականին Sony-ից թոշակի անցնելը, նա ընդգրկվել է PS2 և PS3 PlayStation խաղային կոնսոլների չիպսեթերի մշակման աշխատանքներում։ Մինչև օրս նա շարունակում է իր գործունեությունը՝